Ձեր ընդդիմախոսներից շատերը ասում են, որ եթե մարտի 15-ի տեղապահի ընտրություններում հաղթեր ոչ թե Գարեգին Բեկչյանը, այլ Արամ Ատեշյանը, իրադարձությունները բոլորովին այլ կերպ կզարգանային եւ իշխանությունները կարտոնային ընտրությունների անց։ Բարապանը, որտեղ գուսակալության կացինք, ես Սահակ Սրբազանը նախասենակ մարմնի ադենաբետնալ, հիվանդանոցի հոգապարծության ադենաբետնալ, Պաչեպաչեսին մեծի համար ոչ Գարեգին կարևոր է, ոչ Ատեշյան, ոչ Մասալյան, ոչ Չուլջյան, ով գուզե թողլա։ Առանց մեր արդոնության դուք այս ընդրությունները ըրիք։ Իսկ վիրավորված էին իշխանությունները, որ իրենց արդոնությանը չարժ։ Միշտ էպես եղած է։ Իրենց արդոնությամբ եղած է։ Պատմության մեջ միշտ էպես է։ Մենք ինքնակլուխ չենք նավարվել։ Սրբազան, իսկ ինչու պետությունը ցանկացած դեպքում պետք է իր խոսքը ասի։ Սա համայնքի ներքին խնդիր չէ արդյոք։ Ոչ, ներքին խնդիր չէ։ Նույն ադեմ պետության գետակրկրել։ Երուսաղեմ նույնպես ունենք աթոր եւ Երուսաղեմի պատրիարքի ընտրության պարագայում ոչ Իսրայելի, ոչ Պաղեստինի իշխանությունները չեն միջամտում։ Թուրքիայում բացահայտ միջամտում են, եթե չհաստատեն իրեն բադյակը, բադյակը լարով չեն ընդունում։ Բայց գործընթացին չեն մասնակցում, չեն արգելափակում։ Հասկացա։ Հոսա ինքնակլուխ գերտաս։ Բայց հիմա մեր կովդ եւ իրենց Երուսաղեմ դարբերը։ Հոն եկեղեցականները միագնդրեն։ Համանքի ցան չունի։ Հետևաբար աղբուկ չկա։ Եկեղեցինումս քվե կորզադոլամը սնդուկ տնելու խնդրեմ չկա։ Հոս եկրի մեջ ուր որ սնդուկ մը պիտենես քվե կորզադոլամը մեդուտան արդոնությունը պետք է։ Հայաստանում շատերի համար վիրավորական է այն, որ ձեզ համար ավելի կարևոր է Թուրքիայի քաղաքական իշխանությունների որոշումը, քան ամենայն հայոց կաթողիկոսի կոչը։ Սխալ եմ բռնում է։ Ամենայն հայոց վերապարի մենք անսահման սեր ու հարգանք ունենք։ Եվ մենք իր խրատներուն, իր հրանքներուն, չէ՞ վերապարի մեջ հրանք չի, դա մեջ գխրատ է։ Եվ մենք իր խրատներուն միշտ ականջ տված ենք։ Ոչ մեկը չի գնալիս, որ վերապարին խոսքը բեդուտենն ավելի վար է, կամ բեդուտենն խոսքը ավելի բարձր է։ Չէ։ Բայց մենք երկուքին պիտի հնազանդենք։ Սրբազան, դուք այժմ աշխատում եք եկեղեցական խորհրդի հետ, որի նախագահը եւ որի անդամների ճնշող մեծամասնությունը 21 հոգին, եթե չեմ սխալվում, ժամանակին ձեզ դեմ են արտահայտվել։ Արդյոք դժվար չէ ձեզ այժմ իրենց հետ աշխատել։ Ինձ դեմ չեն։ Դարբեր խաղեր գային, ադրոմացի խոզիր չեմ ուզեր։ Երբ որ ընտանու փողանը նրվեցա, բոլոր քվերները իմ կովս էին։ Մինչև դեղաբահի ընդրության օրը բոլորն իմ կովս էին։ Մեկ երկողին զատ։ Բայց ուրիշ բաներ բադահեցան, ադոցմանցի խոզիր չեմ ուզեր, քվեները այդպես փոխվեցան։ Եվ վերջին շատերը ես եկան, բաճաներին ինձ պատմեցին եւ ներողություն խնդրեցին։ Իմ հայրական քրքրանքը զուզեցին։ Եվ խնդրեմ չի ասեցի, հոգ չէ։